քաղաքապետարանին դիմաց այսօր սովորականից առավել ակտիվ էր։ Վճարում ենք 100 դրամ քաղաքացիական նախաձեռնության անդամները որոշել էին սեփականացնել Երևանի քաղաքապետարանի դիմացի կայանատեղին այն առնելով կարմիր գծերի մեջ։ Եթե մասնավոր ընկերությունը իրավունք ունի հանրային սեփականացնել հանրային տարածքները, ավտոկանգառները, մենք էլ որպես ՀՀ քաղաքացիներ որոշեցինք, որ իրավունք ունենք սեփականացնել քաղաքապետարանի դիմացի տարածքը ու կարծում ենք իրավական հիմքեր ունենք այնքանով, որքանով ունի այդ մասնավոր ՍՊ-ն։ Սեփականացման գործընթացը դեռ չէր ավարտվել, երբ գործի անցան ոստիկանները։ Արդյունքում ոստիկանները երկու ակտիվիստների Վահե Գևորքյանին եւ Սեվակ Մամյանին բերման ենթարկեցին, երկուսին էլ Վահագն Մինասյանին եւ Գոր Արաքելյանին հրավիրեցին ոստիկանություն պարզաբանումներ տալու։ Հանրային գույքներ վնասել եւ նրանք փակել են ճանապարհը։ Ակտիվիստները բերման ենթարկելու փաստը որակեցին որպես առևանգում։ Դուք լսել եք հանցագործության մասին հաղորդումը։ Որտեղ դա հանցագործություն։ Դուք պետք է հետևողական։ Դա հանցագործություն։ Առևանգում դա դուք չգիտեք։ Հանցագործություն։ Դուք տեղեկություն ունեիք, որ ինձ առևանգել են։ Առևանգեք։ Լավ, վճարում ենք 100 դրամ նախաձեռնության անդամ Անդրեաս Ղուկասյանն ասում է, որ չնայած ճնշումներին ակցիաները շարունակվելու են։ Եվ այս օջախը ընդլայնվելու է օր-օրի, ինչեւ որ չբերի մի լյովին այլ դրության։